Եվ մեկ այլ հարց, Facebook-ում պատտվում է հա միգրարում, որ դուք ձեր աղջկան պատվոգիր եք տվել, ի՞նչ առիթով եք պարգևատրել ձեր աղջկան պատվոգիր։ Երբ որ մայիսի 11-ին մեր մոտ կազմակերպվել էր բիզնես ֆորում, մոտ 20 երեխա, ուսանողներ եւ երեխաներ, որպես կամավորներ օգնում էին ֆորումի կազմակերպչական հարցերում։ Դրանք այն երեխաներն են, որոնք անգլերեն գիտեն եւ մեր գործարար դրսից եկած հյուրերի հետ կարողանում են շփվել եւ օգնել։ Այդ 20-ի թվում նաեւ իմ աղջիկներ։ Հիմա բոլոր 20-ին եւ այլ օգնողների տվել ենք պատվոգիր։ Եթե համարում եք, որ նորմալ չի, որ իմ աղջկան տվել ենք, ասեք նորմալ չի։ Համսանության, իսկ կող եք այս տարվա բյուջեի։ Բայց դիտարկեմ ռասիստական մոտեցում։ Եթե 20 երեխա մարդկանց օգնել են, որոնց թվում իմ երեխան եւ անորմալ է, որ իմ երեխային տվել ենք պատվոգիր, ոնց բոլորին, այդ դեպքում ուրեմն դուք չէ ներողություն, ովքեր որ նման մոտեցում ունեն, ուրեմն ռասիստական մոտեցում ունեն պաշտոնյաների երեխաների նկատմամբ։ Ուղղակի փակել այդ թեման։ 60 քանի մարդ ստացել է պատվոգիր, դրանք բոլոր են մարդիկ են, ովքեր օգնել են ֆորումի կազմակերպչական հարցերում։